ձեզ ներկայացնում vega.am պաշտոնական կայքում առցանց այն էլ օնլայն գնումներ կատարելու կարգը։ Մուտք են գործում vega.am կայք։ Ընտրում մեզ անհրաժեշտ մոդելը նշված ապրանքատեսականոց։ Սեղմում պատվիրել տողը։ Ստուգում նշված մոդելն ու քանակը։ Սեղմում ենք պատվերի ձևակերպում տողը, այնուհետև լրացնում ենք անձնական տվյալները և ընտրում վճարման եղանակը, այդ թվում և ապարիք։ Ձեզ մնում է հաստատել պատվերը և մեր օպերատորը կապ կհաստատի ձեզ հետ։ Մաղթում ենք հաճելի գնումներ։